Լոռու մարզի Գյուլագարա գյուղում բնակվող Սուքյասյանների ընտանիքը տարիներ շարունակ ապրել է խոնավ ու սառը նկուղում։ Բարեկեցիկ կյանքով ապրելու նրանց երազանքը չի իրականացել 1988 թվականի երկրաշարժի պատճառով։ Տուն կառուցելն այդ տարիներին դժվար էր, իսկ հետո անհնար դարձավ։ Սուքյասյանների որդին Արմանը 3 տասնամյակ անցել է դժվարությունների միջով։ Պատանեկության տարիներին քույրերի ու ծնողների ընտանիք կազմելուց հետո էլ կնոջ ու զավակների հետ։ Ֆինանսական անբավարար միջոցների պատճառով կիսակառույցի պատերը մնացել են հին քայքայված ծածկի տակ։ Տեղանքին հատուկ անձրև առատ ու խոնավ կլիմայից էլ եղածն է աստիճանաբար ավերվել, իսկ բորբոսի մեջ կորած պատերով նկուղում ապրելը դարձել է վտանգավոր։ Մեր տունը երկրաշարժից հետո ահավոր վիճակը մեր։ Այս երկրաշարժն եղավ, մենք անգործ մնացինք։ Էն ազորով ծերերին ապրեինք, շատ չքավոր ապրել ենք։ Ինչքանի փող ենք հայթայթել, այս պատերն ենք կեսը փոխել, որը քանդված էր, ճեղքված էր, փոխել ենք։ Մեկ ներքև պատվալը մենք ապրում, շուշուտ քաննամա ու թաց, շուշուտ հիվանդանում ենք։ Ընտանիքի տան խնդիրը հայտնվել է Վիվասել MTS-ի և Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի ուշադրության կենտրոնում։ Բնակարանաշինության ծրագիր իրականացնող գործընկերների աջակցությամբ արդեն լուծվել է հին տանիքի խնդիրը։ Տեղատարապ անձրևներն էլ ընտանիքի համար այլևս վտանգավոր չեն։ Շատ ուրախ եմ, որ տանիքը փոխվել է իմ երեխեքին, իմ ընտանիքին, կակրիշ, որ միգուցե ես զգամ, որ ապրում եմ նորմալ կյանքով։ Սուքյասյանների համար թեև առաջնային անհրաժեշտության խնդիր էր տանիքի վերանորոգումը, սակայն գործընկերների օգնությամբ լուծվել է նաև ներքին հարդարման հարցը։ Ընտանիքը այսօր կարելի ասել ունի այնինչ ինչն անհրաժեշտ է, այնինչ մինիմալ կարգով անհրաժեշտ է ընտանիքին ապրելու համար։ Եվ հույսով եմ այսպիսի ընտանիքների դեռ մենք շատ առիթներ կունենանք օգնելու և այդ ընտանիքների ճակատագիրը հիմնովին փոխենք։ Վիվասել MTS-ի և Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի շնորհիվ Հանրապետության տարբեր մարզերում մեկնարկած շինարարական աշխատանքները շարունակվում են։ Թամարա Գասպարյան, Երկիրն Այսօր, Լոռի։